Ճապոնական Toyota ընկերության Lexus ենթաբաժնի ստեղծման պատմությունը կապված է ամերիկյան շուկայում ճապոնական ընկերության պրեմիում դասի մեքենաների առաջխաղացման նպատակի հետ։ Այսօր Lexus-ը ամերիկյան շուկայի ամենաբարգավաճ և հեղինակավոր մակնիշներից մեկն է և իր վաճառքի ծավալներով գերազանցում է բարձրակարգ արտադրանք թողարկող գերմանական ընկերություններին։ Բացի այդ, Lexus-ը վերջին տարիներին հանդիսանում է ամերիկյան շուկայի ամենավորակյալ արտադրանք թողարկող ավտոմոբիլային մակնիշների անփոփոխ առաջատարը և գլխավորում JD Power ընկերության կողմից ամենամյա հարցումների արդյունքում ձևավորվող ամենահազվադեպ փչացող մակնիշների ցանկը։ Lexus-ը ներկայացված է համարյա բոլոր կարևոր դասերում, ստորին միջինից մինչև ներկայացուցիչ ճական դաս, որտեղ այն հանդես է գալիս պրեմիում հատվածներում։ Դետրոյտի միջազգային ավտոսալոնում տեղի ունեցավ Lexus-ի ներկայացուցիչ ճական դասի LS սերիայի լուքս սեդանի համաշխարհային պրեմիերան։ Նոր LS սերիան Lexus-ի ներկայացուցչական սեդանի 4-րդ սերունդն է, որի առաջին սերնդի մուտքը տեղի էր ունեցել 17 տարի առաջ նույն Դետրոյտի ավտոսալոնում։ Lexus-ի նոր դրոշակակիրը ստացել է միանգամայն պատկառելի և ազդեցիկ արտաքին, իրականացված վերջին տարիների L5-ից կոչված ոճով ձևավորված կոնցեպտուալ մոդելների շնչով։ Lexus-ը նախկինում արդարացիորեն քննադատվում էր Mercedes-ի S-դասի ոճը կրկնօրինակելու մեջ, սակայն նոր մոդելը ստացվել է միանգամայն յուրօրինակ, չնայած որ առաջնամասում որոշ աղերսներ այնուամենայնիվ մնացել են։ Նոր Lexus LS-ը սակայն ետնամասի ձևավորումով հիշեցնում է ներկայացուցչական լուքս դասի մեկ այլ օրենսդրին։ BMW-ի 7-րդ սերիայի ուռուցիկ բեռնախցիկի կափարիչը հաստատ ներշնչել է Lexus-ի դիզայներներին և արդյունքում ճապոնական մեքենայի ետնամասի ձևավորման գաղափարախոսությունը որոշակիորեն նմանվել է BMW-ին։ Նոր Lexus-ը մատնանշվում է LS460 հապավումով, որտեղ 460-ը շարժիչի աշխատանքային ծավալի 4.6 լիտրի հիշատակումն է։ Նախկինում LS400 և LS430 մոդելները ևս իրենց անվան մեջ մատնանշում էին շարժիչի աշխատանքային ծավալը։ Ինչ վերաբերում է մեքենայի սալոնին, ապա այստեղ LS-ը կրկին իր բարձրության վրա է։ Բարձրորակ կաշին և լաքապատ փայտը հավաքված են բարձրագույն որակով։ Կենտրոնում մեծ մոնիտոր է, որտեղ հայտնվում է ամենատարբեր ինֆորմացիա՝ տեղանքի քարտեզից մինչև կախոսների կարգավորման ռեժիմը։ Նոր LS-ը ի տարբերություն նախին մոդելի առաջարկվում է նաև երկարացված թափքով, որը մատնանշվում է LS460L հապավումով։ Երկարացված հավելյալ 120 մմ-ը բաժին է ընկել ետևի ուղևորներին, որոնց համար ստեղծվել է արքայական հարմարավետություն։
Նոր Lexus LS460-ը զինված է 4.6 լիտր աշխատանքային ծավալով վերաձև 8 մխոցային շարժիչով, որի հզորությունը կազմում է 380 ձիաուժ։ Մեքենան 100 կմ/ժ արագությանը հասնում է 5.5 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը սահմանափակված է 250 կմ/ժ-ով։ Նոր սերնդի LS-ը սարքավորվել է աշխարհում առաջին 8 աստիճանով ավտոմատ փոխանցումատուփով։ Մեքենայի ընթացքին օժանդակում են կայունացվան VSC, դինամիկ հսկողության VDIM, արգելակային ուժերի տեղաբաշխման EBD համակարգերը։ Կայանման ժամանակ վարորդին օժանդակում է Park Assist համակարգը, որը կարող է ինքնուրույն արգելակել, եթե մեքենան չափազանց շատ է մոտեցել արտաքին արգելքին։ Նոր սերնդի LS460-ը ներկայացուցչական լյուքս դասի լիիրավ անդամ է, և ինչպես և իր մրցակիցները, այժմ առաջարկում է նաև երկարացված թափքով տարբերակ։ Ճիշտ է, ի տարբերություն գերմանական մոդելների, որոնք իրենց լյուքս սեդանների վրա առաջարկում են ամենատարբեր աշխատանքային ծավալի բենզինային և նույնիսկ դիզելային շարժիչներ, Lexus-ը բավարարվում է միայն 1 վերաձև 8 մխոցային շարժիչով։ Սակայն շատ շուտով Lexus-ը խոստանում է իր մեքենան սարքավորել հիբրիդային համակարգով և ասպարես հանել առաջին բենզինային էլեկտրական շարժիչով մեքենան ներկայացուցչական դասում, որը կմատնանշվի Lexus LS500H հապավումով։